إلى عدم التشبث بمعادلات خشبية جامدة. الأفق ليس مسدودا. Արեք ձեզ հարկելի ագնտիներ, հետ միջորդի ժամը 4-ն է, Future-ը սկսենք հայերեն լուրերը, նախ կփոխանցենք օրագրիները։ Միացյալ Նահանգներ գարգախ է իր հարաբերությունները Ռուսիո հետ, իսկ Պուտին անօրինական հեղաշրջում գորագ է Ուկրաինայի մեջ գադարվածը։ Սուրիական վարչակարգը դիվանագիտական սուր հարձակման ենթարկ է Բան Քի-մունը։ Միջազգային դատարանի մեջ բանավեճ, Լիբանանի հետ ստորագրված պրոտոկոլին շուրջ։ Գանցնենք մանրամասնություններուն և գսկսինք Ուկրաինայի ճգնաժամին։ Ուկրաինայի հարցով Ռուսիա արևմուտք լարվածությունը գսաստկանա։ Ռուսիո նախագահը անօրինական կնկատի Ուկրաինայի նոր իշխանությունը և առայժմ կբացառի Ուկրաինայի թեմ ուժի օգտագործումը, այդ հավանականությունը ցկելով բացակայն։ Վլադիմիր Պուտին նաև գարհամար է արևմտյան բոյկոտի և պատժամիջոցներու սպառնալիքները, ինչ Միացյալ Նահանգների և Եվրոպական Միությունը կսպառնան սառեցնել Մոսկվայի հետ գործակցությունը տարբեր ոլորտները ներս։ Ռուսիո նախագահ Վլադիմիր Պուտին Մոսկվայի նախագահական նստավայրին մեջ դրված մամլո ասուլիսի մը ընթացքին Ուկրաինայի մեջ գադարված որագեց զենքի ուժով սահմանադրության թեմ իրակորձված անօրինական հեղաշրջում։ Պուտին Ուկրաինայի օրինական նախագահ նկատեց դաբալած Վիկտոր Յանուկովիչը, դիտել դալով, որ Յանուկովիչ իր իշխանությունը փաստացիորեն հանձնած է ընտիմության հետ ստորագրելով փետրվար 21-ի համաձայնագիրը, առանց սակայն հրաման դալու անօրինական առարկներու։ Պուտին նաև Ուկրաինայի ընտիմության գործունեությունը բնութագրել անդրամապանական, նկատել դալով, որ Ուկրաինայի մեջ ներկայիս մասնագի օրինականությունը ունի միայն խորհրդարանը, մինչ իշխանության մնացած մարմինները որևէ օրինականություն չեն վայելեր։ Ռուսիո նախագահը նաև ընդգծեց, որ Ուկրաինայի մեջ ռուսական զինված ուժերը գրնան օգտագործվել միայն ծայրահեղ բարականերու։ Ներկայիս Ուկրաինայի թեմ զինվորական ուժի պիտի չթիմենք, սակայն այդ հնարավորությունը արգա է, ասավ ան, ընդգծելով, որ Ռուսիա որոշած է պաշտպանել Խրիմի մեջ փնագող իր քաղաքացիները, սակայն մտադրություն ունի այդ տարածքը գցելու Ռուսիո։ Պուտին գոչ ուղեց արևմտյան երկիրներուն, որոնք Ռուսիո գսպառնան պատժամիջոցներով, մտածելու նման քայլերու հետևանքներուն մասին, նախազգուշացնելով, որ նման պատժամիջոցներուն վնասը գլա փոխադարձ։ Անոր խոսքով արևմտյան երկիրները աջակցություն հայտնadzեն Ուկրաինայի հագասահմանադրական հեղաշրջումին ու հետևաբար Ռուսիո փոլոր կորձողությունները զորքեր մտցնելու բարակային գհամապատասխանեն միջազգային իրավունքի կանոններուն։ Ան նաև ասա, որ հագարակ բոյկոտի սպառնալիքներուն Ռուսիա պիտի շարունակե մեծն ութնյագի կակատնաժողովի նախապատրաստական աշխատանքները։ Մենք կպատրաստվենք ութնյագին և պատրաստ ենք ընդունելու մեր գործընկերները, սակայն եթե անոնք չեն ուզերքալ, ապա թող չիքան, ասավ Ռուսիո նախագահը։ Պուտինի մամլո ասուլիսեն առաջ Միացյալ Նահանգներ հայտարարեց Ռուսիո հետ ռազմական համագործակցությունները և առևտրական բանակցություններու թատրեցումը, մինչև Ուկրաինայի ճգնաժամի լուծումը։ Եվրոպական Միությունը ևս հանդես եկավ Ռուսիո դեմ պատժամիջոցներու սպառնալիքով։ Միությունը Ռուսիո մինչև մարդ 6-ը ժամանակ դվավ Խրիմ թերագղզի իրավիճակի լարվածությունը մեղմացնելու համար, այլապես սպառնալով Մոսկվայի թեմ սահմանել գարկմը պատժամիջոցներ, ինչպես վիզային թրության վերացման շուրջ բանակցություններու արգախում։ Միությունը մարդ 6-ին գկումարե Ուկրաինայի օդակնաբին նվիրված կակատնաժողովը։ Գետնի վրա Ուկրաինայի պաշտպանության նախարարութենեն պատասխանատումը հայտնեց, որ Մոսկվա հանձնվելու վերջին զգուշացում ուղղաձե ուկրաինացի զինվորականներուն սպառնալով հարցակում շղթայազերծել։ Մոսկվա սակայն շուտով հերքեց այս իրողությունը, սակայն միաժամանակ դեղեկացվեցավ, որ ռուսական երկու ռազմանավ սև ձով մտնելու համար անցած են Դարդանելի նեղուցը և մոտեցած Ստամբուլին։ Առ այդ Ռուսիո նախագահ Վլադիմիր Պուտին երկրի արևմտյան շրջանին մեջ զորավարժություններուն մասնակցող զորքերուն և ստորափաժանումներուն հրաման տված է վերադառնալ մշտական դեղագայման վայրեր։ Նախորդին Պուտին հետևած էր փետրվար 26-ին անակնկալ գերբով և իր հրամանով սկսած զորավարժություններու եզրափակիչ փուլին Լենինգրադի մարզի Գիրիլովսկի զինավարժարանին մեջ։ Մինչ այդ Ուկրաինայի օդակնաբը 3 գիշեր արձարծվեցավ Մագի ապահովության խորհրդին կողմէ։ Մագի մոտ Ռուսիո տեսպան Վիտալի Չուրկին հայտարարեց, թե որևէ դակնաբ գրնալու ձվիլ միայն երկխոսությամբ, սակայն հարգ է հարկել միջազգային բարդավորություններն ու պաշտպանել փոքրամասնություններու իրավունքները։ Նշելով, որ Ուկրաինայի մեջ ծայրահեղականներ գճանան ուժով դիրանալ իշխանության, Չուրկին ասավ. Ուկրաինա քույր պետություն է և մենք պետք է թեմ տնենք ծայրահեղականության։ Ան նաև նշեց, թե Խրիմի ընդրյալ իշխանություններուն թիմած են Ռուսիո օգնության և իրենք ընդառաջած են ռուս քաղաքացիներու պաշտպանության նպատակով։
Չուրկինն այս զգուշացուց, որ Ուկրաինա գտնվի քաղաքացիական բադերազմի մսեմին։ Ռուս տեսպանին բաճարապանությունները, սակայն մերժվեցան ամերիկացի տեսպան Սամանթա Փաուերի գողմը, որուն խոսքով ռուսյո քայլերը չեն նպաստեր Ուկրաինայում մեջ գայունության իրակորձման։ Մենք պատրաստ ենք միջազգային թեդերու դեղագայման եւ ռուս փոքրամասնության օժանդակության։ Մագի եւ ռուսյո հետ համագործակցաբար Սավ Փաուեր գոչ ուղելով ռուսյո չարքելագելու միջազգային թեդերու խրի մուտքը։ Մագի մոտ Ֆրանսիայի տեսպան Ժերար Արու իր գարկին նշեց, թե Ռուսիա բռնակրված է ուկրաինական հողերը։ Ռուսիա դագավին 40 տարի ուշ է եվրոպայեն եւ այս սովետական գործողությունը փարփարոսական է, ասավ Ֆրանսիայի տեսպանը։ Գանցնինք Լիբանանյան լուրերուն։ Լիբանանի Հանրապետության նախագահ Միշել Սլեյման այսօր մեկնեցավ Ֆրանսա, ուր հարաճիգա երկու օրերու ընթացքին կմասնակցի Փարիզի մեջ գայանալիք Լիբանանի զորակցության խորհրդաժողովին։ Մինչ այդ խորհրդարանի նախագահն էր Բիհբրի անորոշ ժամանակով հետաձգեց այսօր նախադեսված խորհրդարանի օրենսդրական նիստը։ Հետաձգման որոշումը դրվեցավ, որովհետև գարելի չեղավ անհրաժեշտ տիվով երեսփոխաններու ներկայությունը ապահովել նիստին։ Գարավարության աշխատանքային ծրագիրը մշակող հանցնախումբը իր 9-րդ նիստը գկումարե հարաճիգա ուրբաթ հետ միջորեին։ Հանցնախումբը 3-3-օյան վարչապետ Թամամ Սալամի գլխավորությամբ վարչապետարանին մեջ գումարեց իր 8-րդ նիստը, որ դևեց շուրջ 1 ժամ եւ այնուհետև հայտարարվեցավ հաջորդ նիստին թվականը։ Լիբանանի հատուկ միջազգային թատագանադիանը այսօր գումարեց նախապատրաստական նիստը քննարկելու համար անպաստանյալ Հասան Մրայի պաշտպան խումբին արձանագրած առաջխաղացքը թատավարության պատրաստվելու վերաբերյալ։ Այս նիստեն առաջ Ադյանը որոշած էր Մրայի թատը գցել Սալիմ Այյաշի եւ մյուս անպաստանյալներուն դեմ հարուցված թատական գործընթացին։ Սուրիական ջագադին վրա Ասադյան ուժերը ձանր գորուստներ գրած են հատկապես Հալեբի ծայրամասերուն վրա դեղի ունեցող փախումներուն ընթացքին։ Ձանր փախումներ դեղի ունենան մեկ կողմ է Սուրիո անդիմության ազատ բանակին եւ Ասադյան վարչակարգային ուժերուն միջև Դամասկոսի Հայյատ Տադամոն շրջանի մեջ։ Իսկ Թիվանակիդական մարզեներս դեղի ունեցող իրադարձություններուն համար հետևինք հետևյալ դեսանյութին։ Թիվանակիդական սուր հարցագմանի ենթարկեց Մագի ընդհանուր քարտուղար Բան Քի-մունը, որ մեղադրած էր Բաշար ալ-Ասադը Ժնևի խորհրդաժողովի ցախողության համար։ Սուրիա արդակին կորձոց նախարարության հայդարարության մեջ նշված է, որ Բանի հայդարարությունը սուրիական ճգնաժամի վերաբերյալ անլուրջ լալեփացի հերույ է արարգայականութենե։ Նշենք, որ Մագի բարձրագույն Պաշտոնյան նկատել դված էր, որ սուրիական պատվիրակությունը գառուցողական մոդեցում չեր ցուցաբերած երկխոսության ընթացքին, գոչ ուղելով Դամասկոսին, որ հաջորդ փուլին իր առաքած պատվիրակությունը ավելի լավ մոդեցում ցուցա Պերե, ինչպես նաև գոչ ուղած էր սուրիական իշխանություններուն վրա աստեցություն ունեցող բոլոր ուժերուն եւ ընդդիմության պատվիրակության միաժամանակ ամեն չանք իգործ տնել ամենաշուտ ժամանակամիջոցին գառուցողական դիրքորոշումներով Ժնև քալ։ Մյուս կողմէ ծոցի համագործակցության խորհրդի ընդհանուր քարտուղար Աբդուլլատիֆ Ալ-Զայանի մատնանշեց, որ ծոցի երկիրներու արդակին կորձոց նախարարներու հանդիպումները Ռիադի մեջ լավագույն առիթմը կհանդիսանան քննարկելու Սուրիո ճգնաժամը հետ Ժնևյան խորհրդաժողովի եւ Ասադյան վարչագահի կողմէ իր սեփական ժողովրդին դեմ շարունակվող բռնություններու լույսին տակ։ Զայանի անկամը եւս հաստատեց, ծոցի համագործակցության խորհրդի երկիրներու աջակցությունը կորձատիր իշխանության բոլոր լիազորությունները վայելող անցումային գառավարության մգազմության կծով, ընդգծելով, որ Արյան մեջ թաթխված ցերկերով սուրիական վարչագահը պետք չէ թեր ունենա որևէ անցումային գառավարության կամ սուրյո քաղաքական աբակային մեջ։ Իր գարկին հյուլիական ուժանույթի միջազգային կորձակալության ընդհանուր դնորեն Յուկիա Ամանո ասավ, որ Սուրիա համաձայնած է կորձակալության քննիչներուն ցույց տալ Դամասկոսի մոդագա հյուլիական փոքր ռեակտորը։ Կորձակալության գառավարիչներու խորհրդի հանդիպումի ընթացքին Ամանո ընդգծած է, որ Դամասկոս անցյալ ամիս արդահայտած էր իր պատրաստակամությունը թույլ տալու համար կորձակալության դեսուչներու մուտքը Մայրաքաղաքի փոքր Հյուլիագայան, սակայն երկրի ապահովական իրավիճակը չի թույլատրեր փորձակետներու առաքումը դեպի Սուրիա։ Եվ այժմ ծանոթային ընդմիջում որմեյեք Հայաստան գահագաթարցե Խոջալույի թեփկերուն առնչությամբ սանցազերծված ազերբայջանական կարոզարշավին։ Գշարունակենք մեր հաղորդումը հայաստանյան լուրերով։ Հայաստանի վարչապետ Դիքրան Սարգսյան Հայաստանի ազգային մրցունակության 5-րդ զեկույցի ներկայացման նվիրված ցերնարգի ընթացքին հայտարարեց, թե Հայաստանի ղարավարության թիվ 1 խնդիրը դնդեսության մեջ հավասար մրցակցային դաշտի ապահովումն է, ինչպես նաև ֆինանսական միջոցներու արդյունավետ վերապաշխումն ու մարդոց իմացական կարողություններու զարգացումը։
Վարչապետը բարձրացրեց, որ հավասար մրցակցային դաշտը դնդեսության շարժիչն է, իսկ ֆինանսական միջոցներով արդյունավետ վերապաշխման արդյունքով մենք պետք է լուծենք կարևորագույն քաղաքական խնդիր, որն է փոքր և միջին ցեռնարգադիրության զարգացումը։ Ան նաև հիշեցուց, որ կառավարությունը որդեգրած է աշխույժ արդյունաբերական քաղաքականություն, քերագա ճանչնալով դնդեսական գործունեության 11 ոլորտ։ Հայաստանի արտաքին գործոց նախարար Էդվարդ Նալբանդյան վաղը երրորդի աշխատանքային այցելությամբ կմեկնի Ժնև, ուր նախատեսված է անոր ելույթը մագի մարդու իրավունքներու խորհրդի 25-րդ նստաշրջանի ընթացքին։ Նալբանդյան կմասնակցի նաև ցեղասպանության հանցագործության կանխարգելման և բաժժման մասին մագի ուխտի 65-ամյակին նվիրված բարձրաստիճան քննարկման, որ կգումարվի անցյալ տարի Հայաստանի նախաձեռնությամբ ընդունված ցեղասպանության կանխարգելման վերաբերյալ փանացևին համաձայն։ Գարմիր Խաչի միջազգային կոմիտեն հայտարարեց, թե Բաքուի մեջ ազատազրկման մեջ գտնվող Հայաստանի քաղաքացիմը այսօր հայրենաթարցված է ադրբեջանական Ղազախ և հայկական Իջևան քաղաքներուն մեջ միջև անցնող ճանապարհին միջազգային սահմանին վրա։ Գարմիր Խաչը չնշեց հայրենաթարցված անձի ինքնությունը, սակայն ադրբեջանական լրատվամիջոցները նախապես հայտնած էին, որ այսօր Հայաստանին կհանձնվի հունվար 28-ին քերևարված 77-ամյա Մամիգոն Խոջոյանը։ Ի պատասխան ադրբեջանական քարոզչամեքենայի գողմի այսօրերուն Խոջալուի դեպքերուն առնչությամբ սանցազերծված քարոզչական արշավին Միացյալ Նահանգներու մեջ Հայաստանի դեսպանությունը տարածեց հաղորդակցությունը, որ լայնորեն տարածվեցավ ամերիկյան հարաճադար լրատվական կորձակալություններուն գողմի։ Հաղորդակցության մեջ ասվեցավ, որ ադրբեջանական դիվանագիտությունն և լոբին կշարունակեն ապագողմնորոշել միջազգային հանրությունը և Ադրբեջանի ժողովուրդը, գեղձելով Ղարաբաղյան հագամարտության էությունն ու պատմությունը և մասնավորապես Խոջալուի իրադարձությունները։ Գեղձելով Խոջալուի իրադարձությունները, Ադրբեջանի վարչագահը կփորձի խուսափել Սումգայիթի, Գիրովաբադի, Բաքուի և Մարաղայի մեջ իրականացված հայկական չարտերու և Խոջալուի մեջ իր իսկ ժողովրդին թեմիրակորձված ոչրակորձության պատասխանատվութենեն, ըսավ հաղորդակրությունը, նկատելով, որ Ադրբեջանը կփորձի ներգայանալ որպես զոհ, այդպիսով ներքին և միջազգային փեմահարտակներուն վրա հող նախապատրաստելով Լեռնային Ղարաբաղի դեմ նոր պատերազմ սանցազերծելու համար։ Հայաստանի դեսպանությունը նաև հիշեցուց, որ Ադրբեջանը կշարունակե մերժել Խոջալուի իրադարձություններու շուրջ հրապարակային քննարկում կայացնելու վերաբերյալ միջազգային հանրության ներառյալ մարդու իրավունքներու եվրոպական դատարանի հորդորները։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյան այսօր ընդունեց Հայաստանի գրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը, ներկայությամբ Արցախի գրթության և գիտության նախարար Սլավա Ասրյանի։ Կնարգվեցան Արցախի մեջ գիտության և գրթության զարգացման և այս ոլորտներեն ներս երկու հայկական հանրապետություններու փոխգործակցության վերաբերյալ շարքը հարցեր։ Արցախի և Հայաստանի գրթության և գիտության նախարարները այցելեցին նաև Ստեփանագերդի Հիվ 11 ավակ դպրոց, ուր ծանոթացան գրթօջախի համագարկչային նոր ծասասենյակի հնարավորություններուն։ Համագարկչային ծասասենյակը գահավորված էր Հայաստանի գրթության և գիտության նախարարության նվիրատվությամբ։ Եվ այժմ հասնելով հաղորդման ավարտին կվերհիշեցնենք մեր այսօրվան լուրերու գլխավոր խորակիցները։ Միացյալ Նահանգներ գարգախ է իր հարաբերությունները Ռուսիո հետ, իսկ Պուտին անօրինական հեղաշրջում գորագ է Ուկրաինայի մեջ գալարվածը։ Սուրիական վարչագահը դիվանագիտական սուր հարցակման ենթարկե Բան Կի-մունը։ Միջազգային դատարանի մեջ փանավեճ Լիբանանի հետ ստորագրված պրոտոկոլի շուրջ։ Եվ այսպիսով իրավարդին կհասնի այսօրվան մեր հայերեն լուրերու հաղորդումը, մինչև մեր հաջորդ հաղորդումը վաղը ժամը 4-ին ծտեսություն։ إلى عدم التشبث بمعادلات خشبية جامدة. الأفق ليس مسدودا.